بينك في الفراق كلكني يا نورمال اسعد وسلاب من شاغل انا ما كاجونت كاجيكو زما ايران فناصنا ها من شا خصو ها قربا اريدين الكنس كابتو كيكم انا Rajik can, hele bas dur rapet. Hadi bas sana dur. Rajik. Kim batsi? Rajik can, batsi nam inches ne ervel, aghperes, khosan girar haskanan, hangis tsarrayin, davay bas ape. Meka duk ish chek haskanu. Ele ins gortsek dnelu meka. Rajik can, aghper can, ay hokut qurban, kezel vosh mek gortsi chi dnelu. Դու ոչ մի գործ էլ չես անելու, մենակ քո գործերը, սրտովը տա աղբերես, բաց Քաջիկ ջան, բաց աղբեր ջան. Արդե բաց էլի արա բայ։ Քաջիկ։ Ապերեսի հաստատ խփեց իրա։ Քաջիկ։ Արա չմեղտրես ատե արա։ Արա Քաջիկ։ Հաստատ ես գործ չեմ անելու։ Ավ չեմ աշկից տղեք։ Այ գագու ջան, ես պալիվոյ հրախս ինչի ես դրեստե։ Мерлим сердит. Вот сейчас ты будешь мне помогать. А то я все сам сделать не могу, Рубочан. Если бы ты он, Рубочан, у меня на инчен кан, джигер. Я сгоню меня на джан, Рубочан. Ты мне ксан варькан хэто, эс херахосов, визве стали, сэгав? А бай цинчи? Ма, а бай цинчи. А пыль бан эм порцар кумэн дэх. Инзи ми, хисун из вацун вольт хосан ка, петка. А бай цис ми че фаунтас ет вольт тали са. А пыль, лярэ ерка, Рубочан, эткан чи карата. Համեն 117 վոլտ ապեր, եթե այն որ արագ վրցնում ես, այն ժամանակ է տալիս։ Դու դանդաղ կվրցնես, էլի Ռուբի ջան։ Չէ, ես չեմ պատտի։ Արա, արա Ռուբի ջան, մեռնել սկի։ Ապեր ննջարանում իմ մահճակալի կողքես մի հատ լամպուշկա եմ դրել։ Ուզում եմ փորձարկեմ ախպեր տերեմ աշխատումը, թե չի աշխատում, ի՞նչ ալի թուն քեզանից, մի հատ վրցնես։ Չէ, տարանդե փորձարկի։ Բա, ուզում ես տարանդե փորձարկի։ Արա, էսի տանեմ ընդ վիզը տամ սարտղերքը կզարդեն Ռուբի ջան։ Ռուբի ջան, էլ չեմ ուչում չանս, եղավ։ Ռուբի ջան, լսի ինչ ես անում, ապեր, 20 վայրկյանը մեկ ես տալիս, մեկ էլ այն ժամանակ, որ ես ես լարերը քաշեմ, եղավ Ռուբի ջան։ Չէ, ապե, էսի երազի բան չէր։ Արի գնացինք։ Արի գնացինք։ Հեսա հելելու է տնապել, լեղաճակ։ Գարա։ Հոչ ինչ արա, դրան հասնում ա, պապիկ։
Mes nove hepart, mes nove